պատասխանատվություն։ Վահագն Ալեքսանյան։ Շնորհակալություն, մեծարգո նախագահ, հարգելի քաղաքացիներ։ Երեք չէ առաջ օրը ազգային ժողովի ահա այս դահլիճից խայտառակ փախուստից հետո մարգինալացած պատգամավորների խումբը ընդդիմադիր սկսել է փողոցներում վիրավորել, հայհոյել ու անգամ անիծել Հայաստանի Հանրապետության քաղաքացիների։ Գեամ Նազարյանը օրինակ իրենց հանդիմանող ու կամ իրենց հետ պարզապես չհամաձայնող մի կնոջ ասել է հետևյալ բառերը. «Սատկելու եք դաժան ձևով»։ Դրանից հետո Ագնեսա Խամոյանը կրկին հավատարիմ մնալով իրենց դաշինքի ոգուն և հավատամքին իր էջում տեղադրել է թուրքական բայրակթարներով հայ զինվորների սպանության կադրեր։ Դուք, տիկնայք և պարոնայք ընդդիմադիրներ, միայն ապացուցում եք օրեր առաջ հենց այս ամբիոնից իմ հնչեցրած միտքը, որ դուք բայրակթարի ամբասադորներն եք Հայաստանում։ Կուզեք գովազդային գործակալը, կուզեք PR մենեջերը, բայց կապը առնվազն ակնհայտ է։ Ձեզ թվում է ձեր անգործության համար ձեզ աշխատավարձ վճարող քաղաքացում պիտի սպառնաք, պիտի վիրավորեք, պիտի անիծեք, պիտի այդ քաղաքացու որդիների մահը ցույց տաք ու նրանց ողբով սնվեք, հետո էլ հետ գաք իշխանության այդ մարդկանց կեղեքելու, թալանելու, չի ստացվել, նորից եմ ասում, որովհետև դուք փոքրիկ մարգինալ խմբակ եք ու առհասարակ ես կարծում եմ, ձեզ լավագույնս բնութագրել է դաշնակցական նախկին գյուղապետ Արամայիս Մխիթարյանը երեք մամուլում տարածված հաղորդման համաձայն, ով ինչքան փող եք տալիս հարցին, պատասխանել է Բաղրամյանն էլ հետը 200։ Ես այս բարձր ամբիոնից ուզում եմ դաշնակցական նախկին գյուղապետին հարցնել, իսկ եթե Բաղրամյանը հանենք, ու տեղը բայրակթարի կադրեր ավելացնենք, այդ դեպքում գնացուցակով թիվն ինչքան է։ Շնորհակալություն։ Վլադիմիր Վարդանյան, համեցեք։ Հարգելի գործընկերներ,